Այսինքն բանակցությունների սեղանին ցեղասպանության հարցը, երբ որ այլևս առաջնահերթություն չի Հայաստանի արտաքին քաղաքականության համար, մենք այս հարցում ուր ենք հասնելու ցեղասպանության հետ Մենք կապված։ պիտի հասնենք նրան, որ Թուրքիան ճանաչի ցեղասպանությունը, Թուրքիան։ Նո, այսօր ես իմացա, որ վաղը այդ հարցը քննարկվելու է եւ չգիտեմ ինչ որոշում կընդունվի Մեծ Բրիտանիայի պարլամենտում։ Որ Մեծ Բրիտանիան խոշոր տերություններից միակն է, որ չի ընդունել։ Բայց մենք պիտի հասնենք նրան, որ Թուրքիան ճանաչի մեր ցեղասպանությունը։ Եթե առաջնահերթություն չէ մեզ համար արտաքին։ Դե դա Նիկոլ ենք համար առաջնահերթություն, Նիկոլ ենք վաղը մյուս օր չեն լինի։ Կա հույս, շանս, ինչպես հասնել այդ բանին, որ Թուրքիան ճանաչի։ Միշտ եղեք իմ կողքին։ Իսկ ինչպես այդ դեպքում իշխանությանը հեռացնել եւ ձեր Միշտ քաղաքական հետևեք ինչ եմ ես անում, ինչ եմ խոսում, եղեք իմ կողքին եւ կլինեք իրադարձությունների թոհուբոհի մեջ։ Դուք քաղաքական շարժում եք սկսել, բայց դեռևս իշխանափոխություն չկա։ Կլինի, համբերեք, կլինի, կլինի։ Միայն ներողություն կարող եմ խնդրել, որ մի փոքր ուշանում է։ Պատճառները որոնք են, պարոն Բաղրամյան, ուշացման։ Պատճառները ժողովուրդն է։ Չի հասկանում, հետո մուխուր չի գալիս, մուխուր գալ գիտեք ինչ է, այդ բանի բարբառով է մուխուր գալը։ Որ ընդունի, չէ՞ որ եթե գնա իշխանափոխության, ընդունում է, որ 18 թվին սխալվել էր։ Մենք էլ ենք սխալվել։ Ես իհարկե այն վաղ դեռ կոչ էի անում, բայց ես էլ եմ ինձ մեղավոր համարում, որ չհամոզեցի, հետ չկանգնեցրեցինք մարդկանց այդ ընտրությունից։ Երբ որ գնացին, բերին անհայտ ծագումով մի արարածի առանց կրթության եւ այլն դրին երկրի ղեկավար։ Դրին երկրի ղեկավար, այո։ Դա պետք է ամեն ինչ անել, Պետք է ճամփու դնել, աշխատանքից ազատել, ճամփու դնել, շարունակել երկիրը կառուցել։